բդախոս աթոլուշոն։ Հոլստոնի միլի թելևիզիա դեշմավին է մոնադայ։ Հոլստոնի պայտախ լանքոնադա դեհանգոմի վաղթի սատ հավքը։ Միաբոնյան հովոն։ Ասիշտան նավքոնա բարնումոնադա չանդակարա գապմջա բոշմա, չմա թոլուշա միլի ուզոդի ջանգի պրոբլեմոնյան իշկիլոն հախադա։ Չանդակարա բոտամեքի չաման բորիզա ռուժբարուշանյան վեյո Ամոնի համա ամա բարմալա վինդեդամոն համ բաճամա թելևիզիա բարնումոն դիակարդակասոն, համ չամա անալիտիկ մատերյալոն հանդակասոն, համա սոսյալ շաբակոնադա աշտան նազարոն նվշտակասոն, չավոն մզոքիրադա իշտիրոք կարդա թոլուշոն իլհամ դոդան բամա, ումու դոդան բամաքի դե թովի, ինշալա, չամա խալխ հանյան ռա բարաս է բաշտամաղսադի, յան է բասողթ է շտասաբասոժա դովլատ թոլստոնի։ Դեմյան ժիգո, չամա միլի ուզոդի ճանգի ժիգո ոջմոշոմ է, ումում խալղա խարակտեր սա համան թոժա պրոբլեմոն վարդեդաբամիոն։ Գիրան վաղթի վաղթադա ամա թալի նկոմոնավոնի, աշտանի բա կույատի բնոմոն ջիդի մսոքիրայան հալ նկոմոնավոնի, բավադա թոլուշա միլի ուզոդի ճանգի ժիգո բա ոջմոշ ոմե յոլա մանվի նատիջոնշ բազնե բե բոչամա խալղի։ Չմը զարա գադար շակմնիքի ամա աշտա բարդա ճանգի հար մարհալադա բապե թալիլ յան մզոքիրա բկամոն չամա հարակոտադա թոժա բա միոն բեշա մելոն թամ ու յուլոն պրոբլեմոն յան իշկիլոն չայյան աշտա նազարի աշտա մովղե է դաշտամոն բաշտա խալղի։ Չում չկոմ մալու մասալա եքի, խալղ համա սավոդին ազենիբ է, խալղի դլադա հաջուրա ոդամոն հստին, սավոդին անհստ է, թահասիլին անհստ է, կամ սավոդան հստ է, բեսավոդան։ Ժագուկ հավտամասալոնյան պրոբլեմոն հստինքի թոլշոն համաս առասենի բազնեն։ Գիրան բանազար բստանոմոնքի չամա միլի ուզոդի ճանգ ոջմոշ ոմե ոմե չայ նավիգատերո աշտանի բա ովի ոտաշիճա ուզոբիժոնի հուկմատյան թորքոնան բեկո նշտեդանին, ավոնան աշտադաստո մահար չի կարդրանքի պոժանատի բկան բպրոսեսի, իմքոն նդանքի ըմ հարակոտ ռոստ բկա ճամի թոլշախալղի։ Ավոնդ է հար ոսիտա հարակատ կարդանքի, դա գիժնըն չամախալղ է, այս աբարո բկան բա ջոսամտ, ժիգո բկանքի, թոլուշոն աշտա յոդո բեկանքի, չավոն իգլա ռոշոն հստե,
աման չամա խալգի ոզոբիժոնի կուեսի է աշտասաբասուժա դովլատի սողթե է։ Ինտասի չմա մախսատ էսա բոշմա ոզոբիժոնի հուկմատի ան չտրքոն բատոլուշա միլի ոզոտի ջանգի վայնա բարդան մրդոլա կոնքու նա անքի բարմալա բա ոզոբիժոնի հուկմատի խդմատ կարդա թոլուշոն հախադա գապժանի։ Չմա մախսատ կալի միոն նանգրա թոլուշա լիդերոն դու բայոնոթոն հախադա գապժայ Չեմ չկոտու թաջրուբան իշոդոդակի վեյնա թոլուշոն չոք չոքի սարասետան ինչ ավուն ոտա բայոնոթոն մոլյատի, բովա կարդիդան բաչավոն ոտա ռեջինայան շինա սխանոն, ամմա զնետան ինքի կոմ յոլա խատոն հստի ինչ ավուն բայոնոթադա բոչամա խալգի, չմ վաջիոն բազնեն վարդե բաչամա խալգի սա համոնա շախսոն։ Չաննա չոչինան բոշ տանի թոլշա խալգի լիդեր, սիպիրիշ էլոն կարդա մերդոն, վեյնի բայգի գատեդանքի ոզոբիժոնի թրկոն ոդամի վրադա նոդանի թոլշոն, զահլաշոն շետա չավոնքու, դեհար ոսի թապ եդաշոն էքի ասիմիլիասյա բկան թոլշոն։ Ավոն բագի գատեդան կի անջախա թոլշ խոշ օմեդա բատրքոն կի ավ թոլշ ոտեդանի բաշտա, ոզոբիժոնը ժյան է թրկ ոտեդա, համան անջախ չավոն զվոնադա գապժայդա, բա թոլշի գապժայդանի։ Թոլուշա լիդերոն համա բա իգա ոտեդանքի ոզոբիժոնի հուկմատի չանա մսի բաթոնշ վարդեբու բա թոլուշոն սա թրքոն դլո բանավոն, թրքոն հեժո շոյվոշոն կարդաբմի։ Հատո ջո մասալոնադա հուկմատի սիոսատի թանգտ կարդա թրքոնան, յանե մխոլի ֆոնան նուբա բա թոլուշի ռասյադա իբան դե հուկմատի։ Հալա ավրաշ չի չէ, թրքոն հեժոտ հալապ կարդաշոն է շտա հուկմատիկուկի ավ հանիան ռամ մահվ բկա թոլուշոն։ Թոլուշա լիդերոն համա բագի գատեդանքի ոզոբիժոնի հուկմատ թոլուշի նոմի ղադաղան կարդեդա։ Բա թոլուստոնի ջանու բոլգյասի մրդոլա նոմի նոյադա թոլուշա միլի ոզոդի ջանգի ակտիվիստոն թոլուշա մերդոն զինդոնադա կշտյադա ոշկուադա նբո նիոնի բմի համմայսա վեի շոյվո կարդակաս թրքոն բեդա։ Թոլուշա լիդերոն չոք զնեդանքի, չամախաղ բոշտա ոզոբիժոնի թարքի բադա մուխթարյա թալապ կարդյադա հուկմատիսան վեճի իդեակու զահլա շակասոն թրքոն բան, բա թոլուշոն թու լաննատ կարդակասոն թրքոն բան։ Ի հազոն ավսան ավե սեմինաստորի ամա թոլուշի մողոնի ռեսպուբլիկա էլոն կարդյադա թրքոն շտա հուկմատիսան վեի ավսի բաբին, բո թոլուշոն, ավոն հալա բավադա հուկմատիկու թալապ կարդաբին կի ավ մավ բկա համա թոլուշոն։ Ռոստ է, բավադա ամա ոզոբիժոնի թարքի բադա մուխթարյատ մոն էլոն կարդե, ամա թոսամ ռուժնարուժի թրքոն դե հուկմատի իջո սեպարատիստ ոտեդան բա թոլուշոն։ Թոլուշա լիդերոն համա չոգ զենեդանքի, ոզոբիժոնի հալա նոդան բականո, Ռուսիադա յա ջո գլա խարջի մամլակատադա գլա թոլուշ շտա զոա վայադա թոլուշա մահնե հանդեադա յա հանդովնեադա հուկման գլա թրկ բեշեդա բամիոն գրդ էտիրոս կարդիդա բմի, ալ բահոլ ոտեդակի ըմ թոլուշ հիչ մասա վլո կարդիդա ոզոբիժոնի։ Գլա թոլշի յասադա գլա թոլշ շտա ինա զվոնադա մարսի հանդադա թրքոն ալբահոլ էտիրոս կարդիդան բմի։ Մոլխաս թոլշա լիդերոն համա զնեդան կի ոզոբիժոնի թրքոն դշմենին բա թոլշում։ Չամա լիդերոն համ նվշտեդան բահախադա, համան թելիվիզա էքրանունով բարմալա ոտեդան մոնի։ Ամա դարդ բմադա կի չավոն վենի մոնի համա պեհանդե բա պեշտա ովարդեդան բա թոլշոն, թրքոն, լազգիոն, ավարոն, Թատոնյան ոզոբիժոնի ջո խալգոնքի մեհրիբոն բբան, սուլուկ բքան դեյանդը, թասըբ մական, սուլհադա բժիան, ջանգ մական դեյանդը։ Չի չէ չովարդոն մանում։ Ավեքի, յան են պեսողթա ոզոբիժոնի դովլատ բմանդը։ Թոլուշա լիդերոն պիամ եքի, ոզոբիժոնի դովլատ վլոննը բու։ Չավոն գլայնի ոտեդակի, չամա մախսատ ոզոբիժոնի թարքիբադա մուխթարիատ է։ Դմիննանի ոտեդակի չամո մախսատ շտա դովլատի բարփոք հարդե է, ամմա ոտեդանի կի չիչ բաբե չա դովլատի ստատուս, սաբասուժա դովլատ բաբե ավիա մուխթարյատ բաբե։ Սեմինա գլայնի ոտեդակի ամա բարփո բակարդեմոն շտա դովլատի, ամմա չայի դումո ոտեդակի չա դովլատի ստատուս չիչ բե զամոն նիշո բադոայի։ Գլայնյան հիչ մուխթարյատ շան պիեդանի, աշտանի ռոդաշ պիեդա բո թոլուշոն ոզոբիժոնի թարքի բադա։ Մլխաս ժիգո մալում է դաքի չավոն հիչ գլայնի պիեդաշնիքի թոլուշոն ջոբը բուն չմրդոլա դովլատիքու, բսողթն շտա սաբասուժան միլի դովլատի, ասուդայան հարաբաղթ բժիը նշտա սարզամինադա։
նղոբ դանշտանի, աշտազվոնի, մադանյատիան, նաջի մասանատի, ադատ անանոն, ադաբյոթիան, ֆոլկլորի։ Չամա անգշտաբաշոն հանի բումակու բան նվշտակու։ Զվոնումոն յարա բավոթեքուքի, այ բիլամ, ըմ մմքյուն բակոնի, ամա պանդ գաթերանինքի գաթերանին։ Չավոն կալի գլոն դարդ սարմեքի դե թահարի վադան ավոնի բա ոզոբիժոն, ջո գլոն պիեդաշունեքի գլա վազիվա բստանոն ոզոբիժոնի հուկմատիքու, կալի կասունան պի անջախ պուլ է պուլ։ Հաժի գոնա, ավոն գրբոն դոդան թոլուշոն բաշտա շախսի մախսադոն, բաշտա թամա։ Ավոն մա թոլուշոնան չինչ բկան, չոր նոչոր բովա կադիդան բաժալավոնոն, դաստ կակու եդան բավոն, ահսան ոթեդան, հիչ իշտանան դարասիդան ինքի, բակում չոլի բան բարդեդա ավ ոդամոն չամախալղի։ Կալի թոլշա լիդերոն հականա բա ջիգյա ոմեդան, թարս լարս է հաշտեդան բա ոզոբիժոնի հուկմատիքի, գիրան բամա գուշ նդոշոն, չամա ոթայոն նկոշոն, բա թոլշոն, չամա ոթա աշտանի դորա ստատուսի նդոշոն, ոզոբիժոն վլո բաբե։ Շիչ բեգուլի բեդա չսխանոնքու։ Ավ բեգուլի բեդակի, ամ ոդամոն աշտան ավոմին։ Ավոն ջիգոզնեդանքի ոզոբիժոնի հուկմատան բանա բավոն ավոմ է։ Ամ կամսարոն հալա դարասեդան ինքի, դե քիշ քիշ ոթե խուգի հիյո բեկարդե բեդանի։ Ավոն հալան դարասեդան ինքի, հիչքի ոզոդի դոդանի բախալղի, այ դե զուս սայդան, հար խաղ, աշտար ոզոդ կարդե դաշտանի։ Համայսա յոլա դարդոն գլայնի անավեքի, բաշտա լիդեր ոթա աթոլուշոն վենի ի դաստադան, չոգնաբավոտեն ի գլա սուրվա գրդոն աշտեդանին, բա համա թոլուշոնան ոթեդանքի, ամա ի գլա դաստամոն։ Ամա սխան բա սխանի ռասյադա, չավոն հար գլայնի գավոգլա ավազ ոմեդա։ Մասալան չամա հիժո իսան նազարո դավոնյան մասալադա, չավոն հար գլայնի գլա գապ ժայդա։ Ոխը իգլա դաստադա, կամանդադա բե մանոմ եքի, բապե չավոն իգլա պլատվոր մաշոն բբու, ոջի բա մասալոն ադա, մասալան ոզոբիժոնի թրքո բատոլշոն մնոսի բատի ախադա, բապե իգլա սխան բվոտըն, ամա ոթեդանի, ոչի ոթեդանի։ Չումչկո ավոն դիմադա իվրադան, ամա չավոն հարգլայնի աշտանի ասլ լիդեր հիսոպ կարդիդա։ Ավե ժիգո բայոնոթոն դոդակի, բդա մանդա թոլուշոն բվոթոնքի համ մայսա սավոդին հեժո ամոդամ է։ ժիգոնա ավոն թոլուշան միլի ոզոդի ճանգի լակատոր կարդիդան։ Չայո գլայոլա ուրուսա թարխ նվշտ ոտեդակի, թարխ հիչ ումութեդանի բա ոդամոն, թարխ անջախ ճազո դոդա։ Բոչի բաչը մյոդ ոմա չայոլա ալիմի ըմսխանում։ Չմչկո չմը ոտա համոնա թոլուշա լիդերոն վեինի չոգ յոդադա խո թոլուշա մողոնի ռեսպուբլիկա թելա էղվոլ։ Ավոն հինչ նբո բապեշտա սահվունքու նատիջա բեկան բոշտա։ Նատիջա բեկանքի բդա ի կարան բավոտ նդան ֆրսատի, ի կարան սահվ նկան, մավ նկան չամախալղի։ Ոխո ավոն բավադան ումդավոն բինքի, թրքոն չոգ սաբարասեն ավոնի, էթիրոզ նի բակարդեն բա թոլուշա մուխտարյատի։ Բանշտեն դեյավոն դիմբադիմ, շին շինի գա բաժանեն, մզոքիրա բակարդեն չմասալա ինջադետալոն, չայույան դե շոյվո բադոն բա թոլուստոնի մուխթարյատ։ Ամա չիչ բեչը մի օխո, մալում բեքի ոզոբիժոնի հուկմատյան թրքոն զամբարազողոն դո վիկադա նին բա թոլուշը։ Ամ դովրատ իան չայի թիտուլա խալղի պի ամեքի, թոլուշոն չաննա մմքյուն է ռամ մավ բկա, ամ ամ ավոմա իան բես ավոդա թոլուշա լիդերոն հալա ումդավոնքի, բալքյան բսավա թրքոն աղլմանդ բին, ռոզի բին բա թոլուշի մուխթարյատի։ Ավե աս չի էքրանու իժան օվարդեդան բա ճամի թոլուշոն, հաչ մը գիրամիա թոլուշոն, իկ հարամադաշտա գուշոնադա բանա գուշովա ոգատանքի, չանա մրդոլա դովլատ մվջուդ է, ոզոբիժոնի թրքոն հիչ վաղթի դուս նի բաբեն բա թոլուշոն, հիչ վաղթի իգլա դովլատադա սուլուկ նի բա կարդեն դե չամախալղի։ Ավոն հիչ վաղթի ռոզի նի բամենքի, չամա խալղի դովլատ բարպո բբու, չամա մուխթարյատ բբուբ դովլատի թարքի բադա, թրքոն հեժո բա պիաշոնեքի թոլշ ժոդո բեկաշտա թոլշատի, թոլշ նը ոտը բաշտա, ոզոբիժոնը ժյանե թրգ բվոտը բաշտա, չավոն պիամեքի մավ բբու թոլշա խաղ։ Ումդավո մաման բա թրքոնյան բաչավոն ֆաշիստա դովլատի, ավոն դեշտա խոշի հիչի նի բադոն բա թոլշոն, թոլշոն համա բապե իկ հրամադա դարասն ըմ
գիրամ դարասոն բավադա համայավո ռոստ բաբեն բաոզոդի ջանք, ոզոդ բակարդե նշտանի, բասողթե նշտա սաբասոժը դովլատի, բովա մական բկամ սարայան կամ սավոդա պեսողթա լիդերոն։ Ավոն բա դարս դանոյդան խալգի, կաժալա փոր դաժան է դան բա թոլուշոն սա, իմքոն դոդանինքի ըմ սիո ռուժա խալգ հաղիղաթի բզնը, բա ոզոդիան սաբասոժադի բարդար ռո բզնը։ Բզնըքի չռո իգլան նոմշ հստե, ավան ջանգ է, միլի ոզոդի ջանգ։ Բվ ռադա ճավով դոդան բա սարլով հադա բա պարսի, թրքոն սուլուկ բա կարդեն դե թոլուշոն, բա ռո բաշեն դեյավոն, դուստ բա բեն դեյավոն, դուստ հատի բազնեն կարդ դեյավոն, հալ բա թա բազնեն, ամմա դե կոն շարթի, դե շարթի կի թոլշ ջոբը բոզո բիժոնիքու, բս ողթշտա սաբաս ուժա դովլատի, բժ եստա դովլատի մարզադա, թրքոնան բժ ենշտա դովլատադա, յանի ըմ դգլա խաղ համսիա բբուդայանդը։ Իգլա դովլատի, խսուսան պան թրկա վաշիստա դովլատի թարքի բադա, թրկոն հիչ վաղթի սուլուկ նի բակարդեն դե թոլուշոն, ավոն մավ բակարդեն չամախալղի։ Ամա ամաշտա սաբասոժը դովլատա դա բժիոմոն, բավադա գիրամ թրկոն բպյոշոն է, ամա բազնեմուն դեյավոն դուստ բե, սուլուկ կարդե, բա ռոշ է, գիրամ նը պյոշոն է, բավադա շտան բազնեն, նա դուստ նի բաբեմոն, նա ընքի դուստադի նի բակարդեմոն դեյավոն։ Թրքոն դեյամա դուստ բաբեյանի բաբեն ըմ բուամա վեյան մհումնի։ Չումչկու բրեգյոնադա մանդա խալխոն համա դուստին դեյամա։ Սալոմատ բմանդան, խդո կոմագոն բբու, բժը չամա դուստ պարվարա թոլշա խալխ, բժը սաբասոժա թոլստոն, բժը թոլստոնի միլի թելևիզիա։ Ой, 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 ой
Իրան հադիսա դրոշ շաշ ազնի կարդի ավրոպայի տվողի իրոնի նուվա բարնումա հախադա իջուա հարակոտոն պլանի։ Վա հախադա վժորարուժի բայոնշ կարդա իրոնի մայդլիսի սադր ալի լարիջոնի։ Այս ադոշ կարդա ավրոպավուժոնքի Հաժի գո հիսոպ կարդիդաբուկի ավոգաթե բազնեն նուվակասի մոտի բավադա ավբապել լապ ռա էլոն բկա շտադրս թաղարորի, ոտաշ է լարի ջանի։ Բոքուն ոխաշկոնոն գլայադա մոյինաշոն կարդա դը ռուժբանավ ազալոնշ դա կրիա սաբաբու ամալոտ բարդաբա պասենտ։ Վեստի աս խաբադոդակի հակիմոն ոտաշոնեքի հարչ իշտաղ այդադա, ամմա դե պոպ լնգասարու էվարդյադա իբերդամա թազշ գարդա պասենտի։ Ոգոր դնյաշոնե ավ բակաբինետ այո պասենտի աս բարդաշ է։ Մարդշոն նու աբա թաջիլի դաստակի մաշին բարդաշոն է բաճայի վատան բարդա։ Չայ խիզոնի մաջլի սժգատա, գաբստոնադա, գաբշոն կանդա։ Ամմա պեշը չմոն հիչ գլայնի գարակ բանի։ Ավ բայժի բա պարձա չուն է բարդե դաշոն մնի։ Կարդիոլոգյան նևրոպատոլոգ ոմայո ավոն ոտաշոնեքի նոխաշինի հոլ սաբիթ է։ Ոզոբիժոնի պրեզինդենտի հիյադա կաշաբաշիքիլ բա սարաչակկա սաբաբ է։ Ոզոբիժոնի պրեզինդենտ իլհամ ալևի ասվալտշոն էղանդա թոսա մազակի ավ չկամերոն ավադա դաստ բժանը բա գանդմա հուշոն։ Վա ախադա խաբադուդա բիբիսի դեշտա թվիտերադա չապ կարդա վոտո։ Գիտ կարդիդանքի ոզոբիժոնադա 820 միլիոն դոլար մոյան նովիկադան բո չլպենչ ագրոպարկ էժեքի ալիվի ոտայնա իտխոլիքու վաբաստատի կամբ կան։ Ավիտը չոպա մախո դիարո, հիզրոնի դոստի կաշի կատամո, բամաժմոնի իյան լեյլի եշկի ռոյ, ամա հեժո եշկի վոլվոն ոտամո, Ավիտը չոպա մախո դիարո, հիզրոնի դոստի կաշի կատամո, բամաժմոնի իյան լեյլի եշկի ռոյ, ամա հեժո եշկի վոլվոն ոտամո, Հիտրումիան գամրշտերով թողբամոն, կնեիտը խոյդվիրոն մանդա բողբամոն, իեմոնի ուտաշակա տողբամոն, իշտա վարդա, շարդա վարդա, սիտամոն. Հիտրումիան գամրշտերով թողբամոն, կնեիտը խոյդվիրոն մանդա բողբամոն, իեմոնի ուտաշակա տողբամոն, իշտա վարդա, շարդա վարդա, Հիտրումիան գամրշտերով թողբամոն, կնեիտը խոյդվիրոն մանդա բողբամոն, իեմոնի ուտաշակա տողբամոն, դիշտա վարդա, շարդա վարդա, սիտամոն. Հիտրումիան գամրշտերով թողբամոն, կնեիտը խոյդվիրոն մանդա բողբամոն, իեմոնի ուտաշակա տողբամոն, դիշտա վարդա, շարդա վարդա, Հիտրումիան
Здравствуйте, дорогие телезрители! Наша сегодняшняя передача посвящена группировке «Исламское движение Восточного Туркестана». С момента завоевания армии цинского императора Цянь-Луня Джунгарского ханства 1757 год и Кашгарии 1759 год прошло уже более 2,5 столетий. Новые владения, а именно так с китайского переводится название Синьцзянь, продолжают оставаться одним из основных очагов нестабильности на территории Китая. Каждые 5 лет в Синьцзяне происходит небольшое восстание, и каждые 10 лет – крупное. Эти наблюдения подтверждаются данными историков, по подсчетам которых с момента захвата цинами западного края и до конца 1940-х годов, когда была провозглашена КНР, Китайская Народная Республика, на территории Синьцзяня произошли порядка 400 антикитайских мятежей. Большинство из этих восстаний разгорались под религиозными лозунгами газовата, священной войны, а главной их целью было создание не этнического, то есть либо уйгурского, либо казахского или дунганского, а именно мусульманского государства. Иными словами, именно ислам традиционно играл одну из определяющих ролей в развитии политических и социальных процессов внутри Синьцзяня. Именно этой способностью ислама служить мощнейшим ресурсом мобилизации местного населения на протяжении XIX и XX веков пользовались различные внутренние и внешние силы, выступавшие за независимый Восточный Туркестан. Начало современного этапа уйгурского сепаратизма в Синьцзяне пришлось на конец 1980-90-х годов. Происходившие в этот период у западных границ КНР процессы, война в Афганистане, появление независимых национальных республик Центральной Азии, радикализация ислама на их территории, по времени совпали с началом фундаментальных изменений внутри КНР, либерализацией политической жизни и открытием границ. В результате этих процессов в автономии начал стремительно набирать силу процесс возрождения суфизма, параллельно с которым происходило появление и укрепление исламского фундаментализма. Принятие нового политического курса реформ Дэн Сяопиня для Синьцзяня было прежде всего сопряжено с возрождением ислама. В автономии начали вдвойне активно восстанавливать мечети и медресе. Активизировалась работа по духовному образованию и просвещению среди исламского населения. Ударными темпами шло строительство мечетей, количество которых стремительно росло. Если в 1978 году на территории Суар, Синьцзянь уйгурского автономного района, их было 2000, то в 1999 году уже 23 тысячи. Сильное влияние на процесс возрождения ислама в автономии оказал и внешний фактор. Стремительно увеличилось количество выезжавших на хадж и обучение в религиозных школах за рубежом. Кроме того, вслед за открытием границ для работы в регион потянулись иностранные компании и зарубежные спонсоры, которые начали вкладывать деньги в поддержку ислама. В частности, активно спонсировала строительство мечетей Саудовская Аравия. В результате в Синьцзяне, где традиционной формой ислама является суннизм ханифитского толка, начал распространяться и ваххабизм, то есть ваххабитская идеология. Так, по данным китайских источников, число лиц, придерживающихся ваххабизма, к 1996 году в Кашгаре составляло уже до 1014 человек, в том числе 4 имама, 3 мечети. В Хотанском округе 8012 человек, 74 мечети и 81 имам. А в самом Хотане 1924 человека, 13 мечетей и 23 имама. Несмотря на то, что происходившее в те годы возрождение ислама было связано скорее с укреплением идентичности, основанной на культуре и религии, чем с экспансией исламистской идеологии, возвращение ислама в культурное поле автономии обеспечило благодатную идеологическую почву для радикалов. Во многих медресе, во главе которых стояли соответствующие настроенные имамы, слушателям прививались радикальные взгляды. Такие места играли важную роль в вербовке новых бойцов для войны в Афганистане, а позднее в них стали набирать рекрутов для противостояния американскому вторжению. К
Кроме того, в результате интенсификации трансграничных контактов с 1980-х годов уйгуры Синьцзяня были вовлечены в исламистские и джихадистские движения в регионе. Многие из них отправились в Пакистан и пополнили ряды афганских муджахедов. Сотни уйгуров начали обучение в медресе Пакистана, оттачивая полученные навыки в ходе военных действий в Афганистане. Сначала в рядах Исламской партии Афганистана, а потом и на стороне талибов. Ряд западных исследователей зафиксировали рост недовольства уйгурского населения и в зависимости от экономической ситуации в районе. Например, соискатели ханьцы по национальности на рынке труда, как правило, получали лучшие места, сталкиваясь с меньшим количеством проблем при поиске работы, в частности, благодаря тому, что работодатели ханьцы неохотно нанимали уйгуров, считая их менее квалифицированными специалистами. В итоге комплекс накопившихся к концу 80-х годов внешних и внутренних предпосылок уже к началу 90-х привели в действие бомбу уйгурского сепаратизма. В 1990-е годы произошел резкий всплеск активности сепаратистов практически во всех районах СУАР, а характер их действий приобрел жестокую и демонстративную форму. Стали происходить вооруженные нападения на ханьцев и полицейских, взрывы в административных зданиях и пассажирских автобусах, участили случаи массовых беспорядков и открытого сопротивления китайским властям. Активизировали свою деятельность действующие под исламистскими лозунгами радикальные сепаратистские формирования. В ответ на грозные вызовы времени китайское руководство приняло новую стратегию в отношении автономии. С одной стороны, она характеризовалась усилением мер государственного контроля, жесткой и бескомпромиссной борьбой с любыми признаками сепаратизма, экстремизма и терроризма. А с другой стороны, ключевым элементом стратегии по стабилизации ситуации в Синьцзяне стали шаги в направлении развития экономики района, создание условий для эффективного развития и роста производства на его территории. При этом положение широкой прослойки бедного автохтонного населения меняется крайне незначительно. Ислам в этой ситуации, выступая в роли символического оплота против внешнего врага, притягивает к себе мощный протестный ресурс. Именно этим пользуются находящиеся за пределами КНР радикалы, вербуя в свои ряды оказавшуюся за бортом динамики экономического развития уйгурскую молодежь, восприимчивую к призывам построить справедливое исламское государство. Наиболее яркий пример внешнего фактора дестабилизации обстановки представляет собой деятельность исламского движения Восточного Туркестана с 1998 года, базирующегося за пределами КНР. Деятельность именно этой организации стоит за очередной волной эскалации террористического насилия на территории Китая. Свою историю движение ведет от сформированной еще в 1940-е годы туркестанской исламской партии «Хизб-уль-Ислами-ли-Туркестан». У истоков туркестанской исламской партии стояли три человека, по странному стечению обстоятельств носивших одинаковые имена – Абдул-Махдум, Абдул-Хаким и Абдул-Хамид. Созданная ими организация принимала активное участие в ряде антикитайских бунтов в период 1940-50-х годов, но позднее распалась, а ее лидеры были схвачены, и вплоть до начала 80-х группировка считалась неактивной. Однако в 1979 году из тюремного заключения на свободу вышел Абдул-Хаким. Его освобождение совпало с началом реформ Дэн Сяопиня, которые сопровождались открытием границ, ослаблением государственного контроля внутренней жизни Синьцзяня, возрождением ислама в автономии. Абдул-Хаким основал в районе Кашгара исламскую школу, которая и стала одним из тех мест, где идеи прежней туркестанской исламской партии передавались будущим членам движения Восточного Туркестана. Так, например, в 1984-89 годах в этой школе проходил обучение один из будущих лидеров исламского движения Восточного Туркестана Хасан Махсум. На этом, дорогие телезрители, мы заканчиваем первую часть нашей передачи об исламском движении Восточного Туркестана. Продолжение смотрите в нашей следующей передаче. Спасибо за внимание. До новых встреч!
Thank you.
азизон. Зина номамса чама глатам шокурику. Абнуваш таше бама. Лейла додо, захмат небо бувотан бама, чем ману дода кялваз. Чадин ном мараги небо ме, чумчуко гла йола игидати карда, чама халги озоди символ Шахин Мирзоев кялвазже. Охожиго вотедан ки хакана чврайном маян кардеда одами характериян, хатой чайтале. Сахани рости аз дрест азаним воте ки дином маян базне карде одами тале я не. Журба журан назарон базне ме масалада. Амма демиян жиго этнонимон ману изо карде чанна чатинан бабо, аз эса харакат баг ба кардем ки изо бакан бошма кялваз сахани ману. Авраш малуме ки чанда гла вран номон хастин ки хич джура пайдо бедани карде чавон ману. Аз бам лики вей дионада. Аглати джо чума па вей вахти абай мани базуян. Хаман ба кялваз. Йол беадан хежо фрсат бадаст эгененджан, эштан ашим базуян. Ба пирон, ба оранд, ба дэг, ба лики джурба джура дион. Толоши чанда гла номдора мердон перасан ликада. Своё ми лик дроза жион махоле. Тасадуфи ники ба Гиннеси рекордон китоб номаш эгиня и хазон навса хавто семина сори сады шеста хашт синина бахадо Рахматша Ширали Муслимован ликже. Ав муакуба ликиди барзавуяда и хазо хашца пенч мина сори. Харчок набедабу бу чамма халги хежо фахрыш кардаде лики ян ликжон. Мумкюне ки Шахин Мирзоеви карда амал хежо банде бачай муакуба махоли. Жигона сахани вардедам кялвази сапе. Кялваз лики махол зуяни глай дие. Шума гирам дия букошон ба зуяни пейки фото, вавиндешон ки кялваз манда банди одимада. Лап дырыст бвотом дегла банди мионада ба чолариада. Имена назаро сахан и борате дегла сахано. Кял ян ваз я ваз. Имена сахани ману малуме бачама толышон. Яне ама ба него хаман кял вотедамон. Своё ми ама ба ния гомуши гомуша кялан вотедамон. Ваз я ваз сахани мануан малуме бама. Ваза ру. Ваза хуг воте дамон. Чио беше мон бокомон, бавада базне мон воте ки кялва сахани мано, ваза хугон вей бама холе, ваза хугон ватане. Ин таси ама дрест азани монами иддо карде, чумчко зене дан нимон ки хагигата дан ваза хуг вей хесте айо я не. Глаян назари бвотом башма. Мусарза Мирзоев навиште да ки кял васахан бармала ома дегла сахано. Кял иян аваз. Чума знаеме ки аман тати майзохе. Чай де элми нише хич алога. Аве ама бпио моне че сахани асыл ману ошко бкамон, бавада бапе назар сагандамон бачама тарихи гадима айомон, бачама гадима звони. Жиго беада ама базне моте ки кялваз сахани ману шеда ба кялваз сахани. Яне чай фонетик идомае. Жаго бу бавада чу ману бешеда ба мион. Ама зне дамон ки гадима ирони звонада карна воте дабин ба сыгжо, ба сыгы вей баврай. Ам сахани бна мандани гарби ирони эсатна звонунада. Амма бай вей вахти раст оме беда шарги ирони звонунада. Яне афгани звонада, памири диалектонада и анжо звонунада. Амма амьян зне дамон ки жаго архаик лексемон джонина звонунада намондонан, топонимияда яне враномонада халан мандан. Балкам ама бапе хежо йо бнавамон бо кялваз сахани ману. Гадима ирони звонада ба сахан карна, харагаша толуша звонада хостон хостони азни бе бши келада. Кан ян ки кал. Ча сахани дмина пуа яне васи мануан вей азни бе. Жиго бу бавада кялва сахани ману сыгжуа вра, банды куя врае. Че ди географи ландшафт гырд мвофи гомеда ба жиго изо. В
Вражевотайна башмайот биям калбаджар сахани. Асаханун форма джахато гэр толуша сахан базнебе. Чумчко баз саханада хесте формант кал. Яне чайманон сахджуа врая. Бандакуя. Час сахани дамина васла баджар сахани мано харагаша толуша звонада вжоре. Бавада ама вотамонем баджар. Эса вотедамон вжор. Чума азизон. Базнебе ки джо гла толуш бешубамион бавота ки авджо джура изо кардеда че саханон мано. Амгирд мумкюн глай коя. Аве чумажум амме шумаку ки бенавиштан бама шта занайон. Аманан шта ваума барномонада барос немон ба чама халки шума назарон. Хала ки калвази хахада чама занайон анадан. Саломат бумандан. Хдо комагон бабу. Лангкон, эйч ми ватар, вежи, вежи,
Vă zic, vă zic, tot și-am pointat. Vă zic, vă zic.